Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալենք Իզմիլյան բժշկական կենտրոնի անոթային վիրաբուժության ղեկավար, բժշկական գիտությունների թեկնածու, բժշկական համալսարանի դասախոս Վարդան Ոսկանյանին։ Բարև ձեզ, պարոն Ոսկանյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Ոսկանյան, գարուն է, մոտենում է ամառը և սովորաբար հանրության շրջանում կա այսպիսի տեսակետ, որ երակների հետ կապված հիվանդությունները այդ շրջանում առավել ցայտուն են դրսևորվում։ Կխնդրեի նախ այդ առումով, որքանով է այդ տեսակետը իրականությանը համապատասխանում։ Իհարկե, կան որոշակի նախադրյալներ, որոնք սրանում են հենց գարուն անցումով դեպի ամառ։ Ֆիզիկայի օրենքներից մենք գիտենք, որ բարձր ջերմաստիճանի պայմաններում մարմինները լայնանում են, նույնը վերաբերում է նաև երակներին։ Իսկ երակների մեջ կան այսպես կոչված փականներ, և եթե նրանք մինչ այդ գտնվում էին բավարար վիճակում, երբ որ անոթը լայնանում է, նրանք դառնում են փաստորեն անբավարար։ Իսկ եթե նրանք ի սկզբանե անբավարար էին, ապա այդ պրոցեսը էլ ավելի է խորանում։ Այսինքն, եթե մենք ի նկատ ունենք ստորին վերջույթների քրոնիկական երակային անբավարարությունը, պետք է իմանալ հետևյալ ուրեմն մոդուսը, որ եթե մենք ունենում ենք գարուն անցումով ամառ, պետք է սպասվի նման հիվանդությունների սրացում։ Դոկտոր, ինչ ասել է վարիկոզ երակներ, որոնք են դրան պատճառները և ինչ ախտանշաններով են ի հայտ գալիս։ Վարիկոզ հիվանդությունը դա ենթամաշկային երակների ստորին վերջույթների լայնացումն է, և պետք է ասել, որ այստեղ պետք է մի մտքի վրա սևեռեմ ձեր ուշադրությունը, սա այն գինն է, որ մարդկությունը վճարում է իր ուղղաձիգ դիրքի համար, քանի որ երբ որ մենք չորկոտանի վիճակից անցանք ուրեմն ուղղաձիգ դիրքի, ապա մեր ստորին վերջույթներից երակային արտահոսքը դրեցինք հակասության մեջ երկրի ձգողության ուժի հետ։ Հետևաբար առաջանում են որոշակի խնդիրներ կապված այս հակասության հետ։ Բացի դրանից, քանի որ կանանց մոտ այս հիվանդությունը ավելի հաճախ է հանդիպում, ապա պետք է նշել մի բան, որը հասու է բնորոշ է միայն կանացի օրգանիզմին, դա հեղությունները և ծննդաբերություններն են, որոնք նույնպես նպաստում են ստորին վերջույթների երակային անբավարարության ձևավորման։ Ախտանիշների վերաբերյալ առաջին հերթին պետք է նշել ցավի զգացումը, այնուհետև հնարավոր են այտուցների առաջացում, առավել ցայտուն ուրեմն ախտանիշներից է մակերեսային երակների առկայությունը, որոնք հաճախ նույնիսկ ձևավորում են որոշակի կոնգլոմերատներ։ Հնարավոր է նաև երկարատև հիվանդության ընթացքի հետ պայմանավորված քորի ուրեմն զգացումը, մանավանդ երակային այդ խմբերի վրա, այդ կոնգլոմերատների վրա, և հնարավոր է նաև նույնիսկ մաշկային որոշակի խնդիրների զարգացումը, մասնավորապես էկզեմայի զարգացումը, նույն երակային խմբերի հարակից մաշկի վրա։ Դոկտոր, հնարավոր է վարիկոզ երակները ի հայտ գան առանց առհասարակ ախտանշանների։ Այսինքն, հիվանդը կարող է ունենալ, մարդը կարող է ունենալ երակային խնդիրներ ստորին վերջույթների, բայց ախտանիշներ չներկայացնել։ Սա կոչվում է ուրեմն հիվանդության կոմպենսացիայի շրջան, որովհետև մենք պետք է տարբերակենք հետևյալ ուրեմն հանգամանքը։ Կան մակերեսային երակներ և կան խորանիստ երակներ, և եթե մակերեսային երակները մեզ տեսանելի են, ապա խորանիստ երակները մեզ համար տեսանելի չեն, և հետևաբար գոյություն ունի հետազոտության մեթոդ, դա դուպլեքս հետազոտությունն է ստորին վերջույթների անոթների, որը տալիս է շատ հարցերի պատասխան, մասնավորապես նաև այն հարցի պատասխանը, երբ
մենք հնարավորություն ունենք իրականացնել վիրահատություն մակերեսային երակային համակարգի վրա։ Այսինքն նա տալիս է գնահատականը երկու համակարգերում էլ, եւ մակերեսային եւ խորանիստ երակների, եւ մենք դրանից ելնելով մշակում ենք հիվանդի բուժման ուրեմն ուղղությունը, դվորը կարող է լինել նաեւ վիրահատակ։ Դոկտոր, դուք նշեցիք, որ առավել հաճախ հանդիպում են կանանց շրջանում այդ հիվանդությունները, սակայն նաև լինում են դեպքեր, երբ տղամարդկանց մոտ են, հա, տեղի ունենում այդ հիվանդությունի հայտ գալիս, այդ տղամարդկանց մոտ այդ հիվանդությանի հայտ գալու պատճառները որոնք են առավել շատ։ Ну, հիմնական պատճառը ես արդեն ասացի, որ մարդկանց մոտ հայտ է գալիս, դա այն հակասությունն է, որը կա երեստորին վերջույթներից երակային արտահոսքի եւ երկրի ձգողության ուժի միջև, բայց կարող են լինել որոշակի իհարկե ժառանգական նախատրամադրվածություն, կարող են լինել որոշակի պրոֆեսիոնալ մոմենտներ, այսինքն ինչպիսի մասնագիտության տեր է տվյալ ազնվորությունը, որովհետև պետք է նշեմ այն հանգամանքը, որ բոլոր այն մասնագիտությունները, որոնք առնչվում են այսպես կոչված ստատիկ վիճակների հետ, նրանք կարող են բերել վարիկոս հիվանդության կամ ստորին վերջույթների քրոնիկական երակային անբավարարության զարգացման։ Ընդ որում պարտադիր չի, որ մարդը գտնվի կանգնած վիճակում, դա կարող է լինել նաև նստած վիճակում։ Հետևաբար կան վարկի որոշակի կանոններ, որոնք մենք խորհուրդ ենք տալիս մեր հիվանդներին, որպեսզի հնարավորինս հետաձգենք քրոնիկական երակային անբավարարության զարգացման փուլերը։ Կկիսվեք այդ կանոններով նաև մեզ հետ։ Իհարկե։ Առաջին հերթին դա վերաբերում է շարժումներին, որ եթե նույնիսկ դուք նստած վիճակում եք, աշխատում եք ուրեմն որոշակի շարժումներ կատարել ոտնաթաթերով, կամ եթե սեղանի տակ է, հիմա կարող ենք բացել փակել ծնկությունը, սա նպաստում է մկանային կծկումներին, մասնավորապես սրունքի շրջանի, որոնք առավել մեծ նշանակություն են, և նրանց կծկումների հետևանքով երակային արտահոսքը ապահովում է։ Ընդհանրապես պետք է ընտրել այսպես կոչված ակտիվ կենսակերպ։ Կան որոշակի խնդիրներ, որոնք կապված են քաշի հետ։ Ոչ մի դեպքում ավելորդ քաշը չի նպաստում առողջությանը, դա վերաբերում է նաև ստորին վերջույթների քրոնիկական երակային անբավարարությանը։ Կարևոր նշանակություն ունի նաև որոշակի էլաստիկ տրիկոտաժի օգտագործումը։ Մանավանդ, եթե մարդը զբաղվում է որոշակի ֆիզիկական ծանրաբեռնվածություններով և այցելում է այսպես կոչված սպա սալոններ և այլն, որովհետև եթե մենք ծանրաբեռնվածություններ ենք տալիս ստորին վերջույթներին, լավ կլինի, որ դա իրականացվի որոշակի էլաստիկ տրիկոտաժի պայմաններում։ Շատ լավ պրոֆիլակտիկ մեթոդ է համարվում լողը, որովհետև տվյալ դեպքում իմ ասած հակասությունը պաստորեն չի գործում, որովհետև ոտքերը գտնվում են հորիզոնական վիճակում և ծանրության ուժի ազդեցությունը չունի այն չակերտավոր էֆեկտը, ինչ որ ունենում է մեր ուղղաձիգ դիրքի պայմաններ։ Դոկտոր, դուք նշեցիք, որ կա նաև ժառանգական ֆակտոր, հնարավոր է այդ ժառանգական ֆակտորի հայտ գա պատանի հասակում, մանկական հասակում, նման դեպքերի ականատես եղել եք ձեր պրակտիկայի ընթացքում։ Ականատես եղել եմ, ոչ մեծ տոկոս է իհարկե կազմում, ու նայած թե մենք ինչի նկատի ունենք, երբ որ ասում ենք ժառանգական ֆակտոր, օրինակ եթե գալիս է մեզ մոտ տղամարդ եւ ասում է, գիտեք, իմ մայրիկի մոտ կար նույնպես վարիկոս հիվանդություն, ես միշտ հարցը տալիս եմ այս ձևով և քննարկումը տանում եմ այս ուղղությամբ, ասում եմ, ձեր մայրը ունեցել է այսքան հղիություն և այսքան ծննդաբերություն, այսինքն կապել միանշանակ, որ ժառանգական ֆակտորն է, այդպես չի, որտեղ նման ֆակտորները նրա որդու մոտ ուղղակի չկան, այստեղ պետք է փնտրել այլ բաներ, սկսած տրավմայից, վերջացրած ինչպես արդեն ասացի, պրոֆեսիոնալ ուրեմն մոմենտներից և որոշակի ծանրաբեռնվածություններից։
Լինում են հաճախ դեպքեր, երբ հղիության ընթացքում կանանց մոտի հայտ են գալիս երակների լայնացումը, սակայն հղիությունից որոշ ժամանակ հետո այդ ախտանշանները ըստ էության կարծես թե անհետանում են եւ շատ հաճախ կանայք ուշադրություն չեն դարձնում, մտածելով որ դա երևի հղիության հետևանք է։ Խնդրում եմ այս առումով եւս հա որպես մասնագետ ձեր դիտարկումը եւ խորհուրդը մեր կանանց։ Ուրեմն խնդիրը ամբողջ նրանումն է, որ մենք կանանց օրգանիզմում ունենք, ինչպես արդեն ասացի, մի գործընթաց, ֆիզիոլոգիական գործընթաց, որը նպաստում է իհարկե վարիկոզ երակների կամ ստորին վերջույթների քրոնիկական երակային անբավարարության զարգացմանը։ Ինչ էստեղ նկատի ունեմ։ Նախ մեծացող արգանդը մեխանիկական, ուրեմն գործոնը ես նշեմ, սեղմում է հետ որով այն ամզային տարածության վրա և մասնավորապես ստորին սենյակի վրա։ Սա բերում է ստորին վերջույթները որոշակի կանգային երևույթների ձևավորման։ Կա նաև ֆիզիոլոգիական բացատրություն նույն այս գործընթացի և հարցեյությունը կայանում է նրանով, որ հղիության ուշ փուլերում աշխուժանում է, մեծանում է արյան շրջանառությունը ներքին զստային երակներով։ Հետևաբար մոտարապես 13 անգամ նշում են, որ ակտիվանում է հետարյան շրջանառությունը։ Հետևաբար դրանից դուժում է արտաքին զստային երակի համակարգը, իսկ դա ստորին վերջույթներն են։ Սա է, որ հղիների մոտ բերում է որոշակի խնդիրների ձևավորման։ Ինչ վերաբերվում է, որ օրինակ կարող է մարդը 3 անգամ կինը հղիացած լինի, ծննդաբերած լինի և միայն երրորդ անգամ հի այդ գա կամ հղիությունից հետո էլ նույնիսկ այդ երակները ինչ-որ ձևով հետ զարգացում ապրեն, սա բացատրվում է որոշակի մեխանիզմներով և հարցը ամբողջ կայանում է նրանում, որ ընդհանուր առմամբ, երբ որ կինը ծննդաբերում է, դրանից հետո անհրաժեշտ է մի 2.5 տարի, որպեսզի օրգանիզմը վերականգնվի։ Հետևաբար, եթե այս ուրեմն առաջարկը, այս խորհուրդը փաստորեն ուշադրության է արժանանում, մենք կարող ենք կանանց մոտ չունենալ արտահայտված խնդիրներ։ Բայց ելնելով մեր հասարակության, մեր ազգի մենտալիտետի առանձնահատկություններից, դա այն դեպքում է, երբ որ առաջինը տղա է ծնվում, երկրորդն էլ է տղա ծնվում, իսկ եթե առաջինը աղջիկ է ծնվում, ապա խնդիրներ են առաջանում այդ ժամկետի, այսպես կոչված, ուշադրության արժանանալու հետ կապված մոմենտը։ Դոկտոր, շատ հաճախ լսում ենք հիվանդներից հետևյալ այսպես դժգոհությունը, որ մի անգամ երակների վիրահատություն արեցին, կանոտների վիրահատություն, դրանից հետո ավելի ցայտուն դրսևորվեց այդ հիվանդությունը։ Սա ինչով է պայմանավորված։ Բազմաթիվ գործոններ կան այստեղ։ Առաջին հերթին ես կնշեի, ընդհանուր առմամբ, եթե հարց է տրվում կապված վիրաբուժության հետ, այսինքն իմ մասնագիտության հետ, ես առաջինը անդրադառնում եմ իմ պրոբլեմներին։ Դա նրանումն է, որ հնարավոր է վիրահատությունը կատարվել է ոչ մանրակրկիտ։ Սա մեկ։ Երկրորդը, հղիությունի մակերեսային համակարգի երկու հիմնական կոմպոնենտ։ Դա փոքր ենթամաշկային երակն է և մեծ ենթամաշկային երակը։ Հնարավոր է, որ կատարում է վիրահատություն կամ ցուցված է լինում այդ ժամանակ կատարել վիրահատություն մեկ համակարգում, հետագայում հնարավոր է զարգանալ խնդիրներ երկրորդ երակային համակարգում։ Հետևաբար դա նշել, որ այսպես կոչված կրկնվեց կամ ռեցիդիվ եղավ, երևի ճիշտ չի լինի։ Ուղղակի պետք է մեր հասարակությունը հասկանա մի բան, որ վիրահատությունով ամեն ինչ չի, որ վերջանում է։ Սկսում է մի նոր ժամանակահատված։ Եվ այն բոլոր հարցերը, որին մասին ես անդրադարձա, որոնց ես անդրադարձա նշելով վարիկոզի զարգացման հնարավորությունը, այսինքն քաշի շտկում, ապրելակերպի շտկում և այլ խնդիրներ, սա վերաբերում նաև հետվիրահատական շրջանին։ Այսինքն, եթե դու հիվանդին վիրահատել ես, հետո մեկ տարի հետո նա գալիս է մոտավորապես 20 կիլոգրամ հավելյալ կշիռ ունենալով, որևէ բան պահանջել երակային համակարգից, կարծում եմ տեղին չի լինի։ Դոկտոր, կատարվում են արդյոք վիրահատություններ և մասնավորապես Իզմիլյան բժշկական կենտրոնում զարկերակային համակարգի հիվանդությունների ժամանակ։
Ուրեմն զարգերակային համակարգի հիվանդությունները ըստ այսպես կոչված համաշխարհային առողջապահության կազմակերպության տվյալների առաջին տեղն են գրավում ընդհանրապես հիվանդացության համակարգում։ Զարգերակային համակարգի վրա կատարվող վիրահատությունները իհարկե կատարում են մեզ մոտ, ընդ որում բոլոր ուրեմն հավազաններում դա վերաբերվում է և քնային զարգերակներին, և որովայնային աղորտային և նրա ճյուղերին, և ստորին վերջույթների զարգերակներին։ Պետք է հասկանալ մի հանգամանք, որ եթե մենք ասում ենք, որ հիվանդի մոտ կա աթերոսկլերոզ, պետք է հասկանալ, որ նա կրում է համակարգային բնույթ և նա ախտարում է բոլոր զարգերակային ավազանները։ Ուղղակի մեկի մոտ կարող է ավելի արտահայտված լինել քնային զարգերակում կատարված ախտաբանական գործընթացները, մյուսի մոտ կարող են լինել որովայնային աորտային կամ ստորին վերջույթներում, իսկ երրորդի մոտ կարող են լինել պսակաձև անոթներում իրականացվող փոփոխությունները։ Եվ դա է պատճառը, որ մենք այս բոլոր հիվանդներին ավելի մանրակրկիտ ենք հետազոտում, որպեսզի հասկանանք, թե որ ավազանում է անհրաժեշտ կատարել առաջնահերթ վիրահատություն։ Հակառակ դեպքում մենք ունենում ենք բավականին բարդ իրավիճակներ, մասնավորապես եթե հիվանդի մոտ առկա է որովայնային աորտայի անևրիզմա, որը ժամանակի ընթացքում կարող է պատռվել, և արդեն այստեղ մենք գործ ենք ունենում ուղղակի հիվանդի լինել չլինելու գործընթացի հետ։ Հետևաբար ավելի ճիշտ կլինի, որպեսզի նման հիվանդները մեր տեսադաշտն ընկնեն շատ ավելի վաղ ժամանակահատվածում, որովհետև պլանային վիրահատությունների արդյունքները շատ և շատ անգամ դրական առումով գերազանցում են այսպես կոչված հրատապ վիրահատությունների արդյունքներին։ Դոկտոր, ձեր պրակտիկայում հաճախ են եղել դեպքեր, երբ այդպես վիրահատանում կյանքի և մահվան կռվեք տվել։ Եղել են։ Այս տարին նույնպես սկսվեց նման մի դեպքով, երբ որ շրջանից հիվանդին ուղարկել էին ուղղակի որովայնում ցավերի հետ կապված խնդիրներով, հիվանդը մեր հիվանդանոցում հետազոտվեց, իհայտ բերվեց անևրիզմա, որը փաստորեն կիսապատրված վիճակում էր, և մինչև մենք վիրահատարան հասցրեցինք, նա պատրվեց ու հաջողվեց հիվանդին փրկել։ Կարևորը փրկվեց։ Այո։ Կան վիրահատություններ, որոնք կատարվում են, հա, անոթային վիրահատություններ, որոնք կատարվում են բացառապես Իզմիրյան բժշկական կենտրոնում։ Ես չէի ասի, որ կան նման վիրահատություններ, այսինքն օրինակ այդ վիրահատությունը, որ ես տշեցի, մի քանի կենտրոնում է ընդամենը կատարվում, դրան տիրապետում են հաշված թվով անոթային մասնագետներ, բայց լավ կլինի բոլոր դեպքերում բանը չհասցնել ուրեմն պատրվածքի կոնկրետ անևրիզմայի պայմանը։ Դոկտոր, կուզենայի նաև անդրադառնալ ռադիոհաճախային աբլյացիային, մեր հեռուստադիտողին ներկայացնենք, ինչ է այն իրենից ենթադրում և ինչ խնդիրների կարող է հանգեցնել։ Ուրեմն նման վիրահատությունները կատարվում են ստորին վերջույթների վարիկոս հիվանդության ժամանակ, կա այսպես կոչված և ռադիոհաճախային աբլյացիա, և կա լազերային աբլյացիա հասկացություն։ Մի դեպքում այն էներգիան, որի միջոցով փակվում է երակը, հետևանք է լազերային էներգիայի փոխակերպման, մյուս դեպքում դա ռադիոհաճախային, ուրեմն ալիքների անցումն է դեպի թերմալ էներգիայի, որոնք բերում են անոթի լուսանցքի փակման։ Կան նաև բաց վիրահատություններ, այսպես կոչված մինի ֆլեբեկտամիա է կոչվում, փոքր կտրվածքների միջոցով իրականացվում է այս վիրահատությունները, և ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ եթե մի պրոբլեմի հետ կապված առաջարկվում են մի շարք վիրահատություններ, սա խոսում է այն մասին, որ որևէ մեկը չունի դոմինանտ նշանակություն։ Այսինքն յուրաքանչյուր առանձին դեպքում պետք է ընտրվի այն ճիշտ մեթոդը, որի օգնությամբ պետք է վիրահատվի այս կամ այն հիվանդ։
Դոկտոր, արդեն 2 տարի շարունակ, ինչպես ամբողջ աշխարհը, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունը պայքարում է անտեսանելի թշնամու կորոնավիրուսի դեմ, ինչ հետևանքների է հանգեցնում այդ հիվանդությունը վերապրելուց հետո, ինչ հետևանքներ կարող է ունենալ դա անոթային հիվանդություններ ունեցող անձանց վրա։ Ես ինձ իրավունք չեմ վերապահում, իհարկե, մտնել այն նրբությունների մեջ, որոնք իր մեջ ներառում է այդ COVID-19-ը, միակ բանը, որ ես հասկացել եմ, դա տրոմբոզի առկայությունն է։ Իսկ բոլոր դեպքերում անոթային հիվանդությունների ժամանակ, կլինի դա երակային համակարգի հիվանդություններ, մասնավորապես վարիկոս հիվանդության ժամանակ, երբ որ մենք ունենք լայնացած երակներ արյան հոսքի դանդաղում, ըստ վիրխվի տրիադայի, փաստորեն մենք ունենում ենք յուրավիճակի վատթարացում։ Դե նա ներառում է արյան կազմի փոփոխություն, սա հիպերկոագուլյացիան է, որը բնորոշ է COVID-ին։ Մենք ունենք նաև լայնացած երակներ, որոնց մեջ արյան հոսքը արդեն իսկ դանդաղացած էր, փաստորեն ավելանում է 1 գործոն ևս, հետևաբար տրամբոզի հավանականությունը մեծանում է։ Նույնը վերաբերվում է նաև զարկերակային համակարգի ուրեմնխնդիրներին, որովհետև աթերոսկլերոզը հիմնականում և աորտոարտերիտը բերում են 2 հիմնական խնդրի ձևավորման, կամ նրանք խցանում են անոթները, կամ նեղացնում են անոթները, կամ էլ բերում են անոթի պատի թուլության և անևրիզմաների զարգացման։ Հետևաբար, եթե մենք ունենք նեղացում անոթի, զարկերակի, ունենք որոշակի խնդիրներ արյան հոսքի հետ կապված, երկրորդ դեպքում, եթե մենք ունենք զարկերակի պատի փքում, օրգանիզմը աշխատում է վերականգնել նախնական վիճակը, իսկ դրա վերականգնման միակ տարբերակը տրոմբոզի առաջացումն է կոնկրետ այդ հատվածի համար, որպեսզի լրացնի այն, այսպես ասած, փոսը, որը առաջացել էր զարկերակի արտափքման հետևանքով։ Հետևաբար մենք բոլոր դեպքերում ունենք ավելի ուշադիր վերաբերմունքի անհրաժեշտություն, եթե կա որոշակի անոթային խնդիր, կապ չունի զարկերակային, թե երակային, և ունենք հիվանդ, որը տարապում է նաև COVID-ով։ Հնարավոր է COVID-ի ընթացքում վիրահատական միջամտություն անոթների հետ կապված։ Իհարկե, հնարավոր է։ Սա ինչ ռիսկեր է իր մեջ պարունակում։ Ավելի մեծ ռիսկեր, քան թե մենք ունենայինք սովորական պլանային վիրահատություն։ Մենք չանդարձանք նաև տրոմբոզին, դոկտոր։ Տրոմբոզները, այսպես կոչված, մեր հիվանդներին ուղեկցող բարդություններն են, մասնավորապես վարիկոս հիվանդության ժամանակ ժողովրդի մեծ մասը վարիկոզը նկարագրում է, որ ես ունեմ տրոմբ։ Բայց դա այդպես չի, վարիկոզը մի բան է, նրա տրոմբը մեկ այլ բան է։ Ես արդեն նշեցի, որ եթե կա վարիկոզ լայնացում, մենք ունենք արյան ավելի դանդախոսք, հետևաբար հնարավորություն տրոմբոզի զարգացման համար։ Նույնը վերաբերում արդեն ասեցի զարկերակներին, եթե աթերոսկլերոզը կամ աորտոարտերիտը բերում են որոշակի նեղացումների, նորից մենք ունենում ենք արյան հոսքի հետ կապված խնդիրներ, հետևաբար տրոմբոզի զարգացումը նույնպես ոչ այնքան էլ քիչ հանդիպող բարդություն է։ Հել չեմ խոսում այն բանի մասին, որ շատ հաճախ մենք գործ ենք ունենում նաև մեկ այլ բարդության հետ, որը կոչվում է տրոմբոեմբոլիա։ Ընդ որում, ստորին վերջույթների երակներից տրոմբոեմբոլիան կարող է բերել թոքային զարկերակում խնդիրների ձևավորման, ընդհանուր մինչև մահվան ելքի, իսկ զարկերակային համակարգում կատարվող տրոմբոեմբոլիայի հետևանքով մենք կարող ենք ունենալ որովայնային աորտայի ստորին վերջույթների զարկերակների ուրեմն խցանումներ, որոնք կարող են բերել բավականին ծանր իրավիճակների, նայած ինչ անոթ է ուրեմն խցանվում, մասնավորապես եթե ստորին վերջույթների զարկերակներն են, սկսած որովայնային աորտայի վերջնային հատվածից զստային զարկերակներով և ավելի ներքև, հնարավոր նաև նույնիսկ վերջույթի կորուստ։ Շնորհակալություն, դոկտոր, հետաքրքիր և մասնագիտական զրույցի համար։